Yani etkan lırcının çeyin beraber bu yevmek ipirte yev masnak ismi. Ayç kanalı lırcaca çıpes mi kicarlaca asfet bu mek jepitovank yerçi dağılık beraber bu yev aşkatum es gördünüz. Bayç ıntakada de kanalı babin lırcaca yev şatavelin dur pütke beraber. Kime orinak nıkarçakan ցուցահանդեսը եւ լուսանկարչական ցուցահանդեսը, որի ջուրիի կազմում ես, բազմաթիվ աշխատանքներ կան, որը գաղտնի դատարան են արդեն աշխատանքներ ունեցել դեպի սովորության պատճառով։ Ես հույս ունեմ, որ ռեկորդային նկարիչների միության առաջնային դանիճը մենք նախապես պետք է վերցնենք, արդեն բարձեն մեր աշխատանքը դա է ցույց տալիս, որպեսզի կարողանանք լավագույն ձևով ներկայացնել բոլոր այն երիտասարդ գեղանկարիչներին եւ լուսանկարիչներին, որոնք ցանկանում մասնակցել ես